Ես կարծում եմ, որ պետք է նման կարգի հայտարարությունները կոնտեքստի չկտրել։ Դեսպանի հայտարարության մեջ ակնհայտ երևում է այն, որ նա ցույց է տալիս ուկրաինական դեպքերի ընթացքը և միգուցե իրավամբ մեղադրում է այն ուժերին, որոնք հասրեցին Ուկրաինան այս վիճակին։ Եվ սրտացավություն ըստ երևույթին ցուցաբերելով, որ այդպիսի տխուր իրադարձություններ տեղի չունենան նաև այլ երկրներում, խոսքը Ռուսաստանի բարեկամ երկրների մասին, այդ թվում նաև Հայաստանի համար, արել է այդպիսի հայտարարություն, որ հայ-ռուսական հարաբերությունները խաթարող հասարակական կազմակերպությունների ներվերաբերվում։ Դու կարծում ես, իհարկե, Հայաստանում կան այդպիսի կազմակերպություններ։ Ես կարծում եմ, որ բացահասարակության պարագայում կարող են գործել կազմակերպություններ, որոնք ունենան իրենց դիրքորոշումը, իրենց մտածելակերպը և կողմնորոշումը։ Եվ հասարակական կազմակերպությունների մասին օրենքը հստակ ուրեմն ցույց է տալիս ՀԿ-ների դերակատարումը, նրանց իրավունքները եւ պարտականությունները։ Իմ կարծիքով այն հասարակական կազմակերպությունները, որոնք իրենց գործունեությամբ չեն հակասում հասարակական կազմակերպությունների մասին օրենքի դրույթներին, ապա նրանք ազատորեն գործելու են, անկախ նրանից, թե ինչ կողմնորոշում ունեն, ինչ դիրքորոշում ունեն։ Սա իմ կարծիքն է և ժողովրդավարական հասարակություն կառուցելու անհրաժեշտությունն է։ Ելի կրկնում եմ, Ռուսաստանի դեսպանի հայտարարությունը կոնկրետ ենթատեքստ ուներ և կարելի է ուղղակի չկտրել այդ ենթատեքստից։